Բարձրացավ հեռուստատեսի դող բարեկամներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում իր աշխատանքը թշարունակում մոլորակ լրատվական հավելվածի շրջանակներում այսօր խոսելու ենք մի ծրագրերի մասին, որը իրականացնում է հայկական կարմիր խաչի ընկերությունը, այն է սիրիահայերի ինտեգրման խթանում։ Զրուցելու համար այստեղ ենք հրավիրել Վանձորի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանին և հայկական կարմիր խաչի ընկերության Սիրիահայերի ինտեգրման խթանում ծրագրի համակարգող Անահիտ Քալանթարյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք, շնորհավորում եմ ձեզ գարնանային տոների կապակցությամբ և որպես գեղեցիկ սեր ներկայացուցիչ լսում ենք ձեզ ինչ ծրագիր է, ինչ փուլում եք։ Շնորհակալություն հնարավորության համար։ Հայկական կարմիր խաչի ընկերությունը, լինելով կառավարության օժանդակ կառույց մարդասիրական ոլորտում և առաջնորդվելով իր սկզբունքներով, անմասն չմնաց Սիրիայից տեղահանված մեր հայրենակիցների հիմնախնդիրներին արձագանքելուն և դարձավ ոլորտի հիմնական դերակատարներից մեկը։ Սկսած 2013 թվականից Հայկական կարմիր խաչի ընկերությունը իրականացում է տարբեր ծրագրեր, ուղղված սիրիահայերի սոցիալ տնտեսական ինտեգրմանը և նրանց հումանիտար աջակցություն ցուցաբերելուն։ Սակայն 2015 թվականից արդեն Հայկական կարմիր խաչի ընկերությունը իրականացնում է սիրիահայերի ինտեգրման խթանում ծրագիրը, որի նպատակն է աջակցել սիրիահայերի սոցիալ տնտեսական ինտեգրմանը և մշակութային ինտեգրմանը։ Ծրագիրը ֆինանսավորվում է Ավստրիական կարմիր խաչի ընկերության և Եվրոպական միության կողմից և տևողությունը 2 տարի էր։ Շուտով կավարտվի ծրագիրը և արդեն մենք ունենք որոշ արդյունքներ։ Տնտեսական ինտեգրման նպատակն էր նպաստել նրանց ինտեգրման, ավելի հեշտ ինտեգրմանը հայկական իրականությունում, իսկ սոցիալ մշակութային ինտեգրման նպատակներ օգնել հատկապես դպրոցական երեխաներին առավել հեշտ ներառվել, ինտեգրվել մեր կրթական միջավայրում և ընդհանուր հասարակությունում։ Շատ բարի, և եթե անդառնանք արդյունքներին, ինչ ունենք այսօր, հա, կոնկրետ ծրագրի պտուղները որոնք են։ Այո, ծրագիրն իրականացվում է Երևանում և այն մարզերում, որտեղ ապրում է թեկուս 1 սիրահայ ընտանիք, դրանք են Լոռու, Կոտայքի, Շիրակի, Արարատի, Արագածոտնի և Արմավիրի մարզերը, և այս մարզերում ստեղծվել են աշխատանքային խմբեր, որտեղ ընդգրկված են պետական և մասնավոր սեկտորի գերատեսչություններ, ներկայացուցիչներ, հատկապես հասարակական կառույցների ներկայացուցիչներ, ովքեր իրենց նաև իրենց ակտիվ դերակատարումն ունեն ծրագրի իրականացման ընթացքում, սկսած սիրիահայերի աջակցելու նրանց տարբեր սոցիալական ծրագրերում ընդգրկվելուն, վերջացրած կրթությունից, զբաղվածությունից, առողջապահական հարցերից և այլն։ Ինչ վերաբերում է սոցիալ կրթական մշակութային ինտեգրմանը, մենք բոլոր այն դպրոցներում, որտեղ ունենք սիրիահայ աշակերտներ, այդ բոլոր դպրոցները մեր թիրախային դպրոցներն են, և այս դպրոցներում իրականացնում և իրականացրել են տարբեր միջոցառումներ, տարբեր իրազեկության բարձրացման միջոցառումներ, ուղղված սիրիահայերին ինտեգրելուն, նպաստելու նրանց ներառմանը։ Մասնավորապես կազմակերպել ենք բոլոր միջոցառումներին, պիտի նշեմ, որ մասնակցել են ինչպես սիրիահայ, այնպես էլ հայաստանցի երեխաները, երբևէ չեն առանձնացել սիրիահայ թե հայաստանցի, որպեսզի նրանց ներառումը և ինտեգրումը ավելի ճիշտ լինի, միասին աշխատելուն, միասին սովորելուն։ Կազմակերպել ենք տարբեր միջոցառումներ, տարբեր բարձրացնելու բոլորի իրազեկությունը, թե սիրիահայերի, թե հայաստանցիների, մրցույթներ, շահադրության մրցույթներ, նկարչական մրցույթներ, սիրիահայերին ծանոթացրել ենք Հայաստանի պատմական վայրերին ծանոթացնելու նպատակով կազմակերպել ենք արշավներ, տարբեր վայրեր, մոտ 450 երեխա է մասնակցել սիրիահայ և ծնողների, նրանց կազմակերպել ենք տարբեր ճամբարներ, ամառային և ձմեռային, և սիրիահայ և հայաստանցի երեխաների մասնակցությամբ հավասարապես, որտեղ բոլոր մեր միջոցառումները ուղղված են եղել խտրական վերաբերմունքի բացառմանը ընդհանրապես երեխաների շրջանում և ընդհանրապես հասարակության շրջանում։ Իսկ հասարակության շրջանում արդեն դպրոցից դուրս կազմակերպել ենք նաև ֆլեշմոբեր, տարբեր ակցիաներ, որում ընդգրկվել են նաև թե դպրոցականներ, թե հանրություն, թե հասարակությունը, իսկ հասարակության շրջանում տարածել ենք
բավական մեծ թվով տպագրել ենք բավական մեծ թվով ինֆորմացիոն տեղեկատվական նյութեր, որոնք տարածել ենք մարդկանց շրջանում բարձրացնելու նրանց իրազեկությունը ընդհանրապես Սիրիայի մասին, ընդհանրապես Սիրիական համայնքի մասին, որպեսզի հայ ժողովուրդը հա տեսնի եւ իմանա, թե մենք ինչ համայնք ենք ունեցել եւ ինչ պատմություն է ունեցել Սիրիական մեր համայնքը ընդհանրապես։ Դպրոցներում շատ սերտ ենք աշխատել, թե ուսուցիչների հետ, թե տնօրինության, բոլորը, այսինքն միայն Կարմիր Խաչի ընկերություն միայնակ չի եղել հայս գործում, եթե լիներ միակ կողմանի չի եղել մեր համագործակցությունը, եւ դպրոցներում եւ ուսուցիչները եւ ծնողները, ծնողների համար եւս կազմակերպել են միջոցառումներ նրանց ծանոթացնելու մեր հայաստանյան կրթական ընթացակարգերի մասին, եւ պիտի նշեմ, որ ծնողները եւս շատ հետաքրքրված են մեր կրթությամբ, նաև իրենց համար եւ շարունակական կրթությամբ, եւ ունենք ծնողներ, ովքեր սիրահայ ծնողներ, ովքեր որոշեցին եւ շարունակեցին իրենց կրթությունը այստեղ։ Միաժամանակ նշեմ, որ եւ հետագա նաեւ կարողացան աշխատանքի տեղավորվել եւ նոր մասնակցություն ստացան։ Ինչ վերաբերում է տնտեսական ինտեգրմանը սիրահայերին, ես մոռացա նշել, որ սոցիալ մշակութային ինտեգրման բոլոր գործողություններ եւ արդյունքում շատ կային նաեւ հայաստանցի երեխաներ, ովքեր որ ասում, ովքեր որ նշում են, որ այս մեր իրականացրած բոլոր միջոցառումները եւ ակցիաները նպաստել են նաեւ իրենց մեջ նաեւ մենտալիտետ են փոխել եւ նպաստել են նաեւ իրենց լավ ինտեգրմանը մեր միջավայրում, որովհետեւ միշտ չի, որ պարտադիր չի լինես որևէ տեղից եկած, որ դժվարություն ունենաս, հա, ինտեգրման հետ կապված հարցեր եւ դժվարություններ երբեմն մենք ինքներս ունենում ենք, հա։ Իսկ սոցիալ-տնտեսական ինտեգրում բաղադրիչի շրջանակում մենք բավական լուրջ հաջողություններ ենք հասել, հատկապես կապված սիրահայերի աշխատանքային գործունեությանը նպաստելու ուղղությամբ։ Նախ տրամադրել ենք գործիքներ այն սիրահայերին, այդ գործընթացը շուտվանց էր դեռ սկսված, 2013 թվականից եւս այլ ծրագրեր ենք իրականացրել, բայց կոնկրետ այս ծրագրի շրջանակներում մենք սիրահայերին տրամադրել ենք գործիքներ իրենց աշխատանքային գործունեությունն իրականացնելու եւ ծավալելու համար Հայաստանում, եւ նաեւ այն սիրահայերին, ովքեր ունեն որոշակի աշխատանքային արդեն գործունեություն Հայաստանում, սակայն իրենց պետք էր մի փոքրիկ օգնություն առաջ գնալու համար, հա, առաջ մղիչ ինչ-որ բան, եւ այդ մոտ 80 սիրահայ մենք տրամադրել ենք այն բոլոր գործիքներ հիմնականում, որի կարիքն իրենք ունեին Հայաստանում իրենց գործունեությունը սկսելու համար, եւ այսօր նրանք որոշակի արդեն տնտեսական կայունություն ունեն եւ կարողանում են առաջ գնալ հայաստանյան շուկայում։ Ինչպես սիրահայերն են նշում, մի հայտնի խոսք կա, ձուկ մեզ ձուկ պետք չի, մեզ կարթ տվեք ձուկ բռնելու համար։ Սիրահայերը բոլորը այդ նույն լոզունգով առաջնորդվում են, ու իրենք լինելով շատ աշխատասեր մարդիկ, ունենալով այդ կարթը, իսկապես իրենք այսօր որոշ հաջողություններ ունեն մեր հայաստանյան շուկայում, թե Երևանում, եւ թե մարզերում, եւ թե Վանաձորում։ Եվ նաեւ կուզենայի նշել, որ այս բաղադրիչի շրջանակներում մենք կազմակերպել ունենք, իրականացրել ենք նաեւ աշխատաշուկայի ուսումնասիրություն, հասկանալու համար այն աշխատատեղերի կարիքը, որը կա շուկայում, նաև Վանաձորում է դա իրականացվել այդ ուսումնասիրությունը, որպեսզի մենք սիրահայերին կարողանանք ուղղորդել, եւ որոշ այն, որ սիրահայերը մենք ուղղորդել ենք աշխատավայրեր, որպեսզի իրենք եւ որոշ սիրահայեր արդեն այո հաջողություններ ունեցել են, կարողացել են համաձայն իրականացրած մեր վերլուծության հիման վրա։ Միևնույն ժամանակ ստեղ սիրահայերին ինտեգրումը, տնտեսական ինտեգրումը ավելի հեշտացնելու նպատակով ստեղծել ենք էլեկտրոնային կայք, որտեղ միայն սիրահայերի համար է դա, որտեղ ներառվել են եւ սիրահայերի մասին համապարփակ ինֆորմացիա, սկսած նրանց կրթությունից, վերջացած աշխատանքային փորձից, լեզուների իմացությունից եւ այլն, որպեսզի գործատուն, եթե փնտրում է սիրահայ աշխատող, հրաշալի գործիք է դա գործատուի համար, այդ կայքի միջոցով կարող է գտնել իր ուզած աշխատողին, այնտեղ բավականին հստակ ստորաբաժանումները դրված են, ինչը հրաշալի տարբերակ է, եւ այսօր գործատուները դա ևս օգտագործում են սիրահայ աշխատող գտնելու համար։ Իսկ ինչ վերաբերում է սիրահայերի նաեւ, հա, տնտեսական ինտեգրման ուղված խթաններին, մենք
կազմակերպել ենք նաև դասընթացներ որոշ նրանց համար, կարճաժամկետ որակավորման բարձրացման կամ վերավորակավորման դասընթացներ, որպեսզի նրանք կարողանան հայաստանյան շուկայում ավելի հեշտ ներառվեն, ինչպես նաև ամենօրյա աշխատանքի ընթացքում կազմակերպել են հորդատվություններ սիրահայերին, հայաստանյան աշխատաշուկայի վերաբերյալ մեր ընթացակարգերի, ինչու ոչ նաև հարկային դաշտը եւ այլն եւ այլն, որտեղ տարբերությունները շատ մեծ են սիրիական աշխատաշուկայի եւ մեր Շատ բարի, շնորհակալություն եւ բավական երկար եւ համոզված եմ, եթե մենք ունենայինք հնարավորություն, շատ ավելի երկար կարելի էր խոսել այդ մասին։ Եվ եթե արդեն գանք տեղային մակարդակին, հա, համոզված եմ խնդիրները տարբեր են մայրաքաղաքում եւ մարզերում, եւ համեմատության մեջ մարզերում հավանաբար խնդիրներն ավելի շատ են, հատկապես վերջերս մենք անդրադարձել էինք Սիրիայի ընտանիքների խնդրին, եւ պարոն Արաքելյան, ինչ է արվում կոնկրետ այստեղ այ նաեւ ծրագրի շրջանակներում։ Ինչպես անանգտը նշեց, ստեղծվել է աշխատանքային խումբ, որտեղ որի կազմում ներգրավված են պետական եւ ոչ պետական կազմակերպությունների ներկայացուցիչներ, մասնավորապես Լոռու մարզ պետարանի, Վանանցորի քաղաքապետարանի, հասարակական կազմակերպությունների եւ աննակարևորը Կարմիր Խաչի ներկայացուցիչը եւ այլ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Եվ աշխատանքային խումբը ըստ իս, ես նույնպես աշխատանքային խմբի անդամ եմ, ըստ իս գործել է բավական ակտիվ, կարելի է ասել, որ համարյա թե ամեն ամիս մենք ունեցել ենք հանդիպումներ, եւ մեր բոլոր հանդիպումներին մասնակցել են սիրահայերը, այսինքն հրավիրվել են եւ հանդիպումների ընթացքում քննարկվել են հանձնախնդիրները։ Աշխատանքային խումբը ընդառաջ աշխատել է այս կտրվածքով, որ նախ հանդիպումների ընթացքում վեր է հանվել սիրահայերի կարիքները, իրականացվել է կարիքների գնահատում եւ կազմել որոշակի աշխատանքային պլան այդ կարիքների գնահատման արդյունքում նպատակին հասնելու եւ խնդիրները լուծելու համար։ Եղել են խնդիրները բազմաբնույթ, այդ թվում կացանի հետ կապված խնդիրներ, ուրեմն նանց կենսաթուշակ ստանալու հետ կապված խնդիրներ, աշխատանքի տեղարման խնդիրներ, հիվանդության պատճառով ենթադրենք հաշմանդամության կարգձեր բերելու խնդիրներ եւ այլն եւ այլն։ Այդ բոլոր խնդիրները քննարկվել են աշխատանքային խմբում եւ տրվել որոշակի ուղղորդումներ, որոշակի լուծումներ կամ համապատասխան մարմինների հետ անմիջական կապ ստեղծել, որպեսզի այդ խնդիրները լուծվեն։ Ես ուզում եմ նաև ասել, որ նաև կիրառվել են զբաղվածության պետական ծրագրերը։ Մենք ունենք պետական ծրագրեր, որոնք վերաբերում են աշխատաշուկայում անմարդյունակ քաղաքացիներին, իսկ սիրահայերը պոտենցիալ անմարդյունակ են համարվում, եւ մասնավորապես օրինակ Վանաձորում ունենք մենք սիրահայ Գևորգ Լակլակյանը, որին մենք տեղավորեցինք աշխատանքի ավտոաշխարհ ՍՊ-ում որպես ավտոմեքենաների փականագործ եւ շարժիչագործ մասնագետ, ինքը բավականին որակյալ եւ բարձր մակարդակի մասնագետ է, եւ նա տեղավորվեցինք աշխատաշուկայում մարդյունակ անձանց աշխատանքի տեղավորվելու դեպքում աշխատավարձի մասնակի փոխհատուցում գործատուին ծրագրով։ Այդ ծրագրի շրջանակներում մենք 6 ամիս շարունակ գործատուին վճարել ենք իր իսկ կողմից համարված աշխատավարձի կեսը, որը բավականին օգնություն էր գործատուին եւ խթանի չանգամանք, որպեսզի աշխատաշուկայում հենց վերցնի կոնկրետ սիրահային։ Չնայած կարելի ասել, որ նա նաեւ մասնագիտական առումով բավականին բարձր մասնագետ է։ Շատ բարի, շնորհակալություն, եւ խոսեցիք խտրական վերաբերմունքի մասին, հետաքրքիր է, ես կարծես թե նման բան չկա, չենք նկատել, բայց ինչու կա նման մտավախություն, որ կարող էր լինել խտրական վերաբերմունք նրանց նկատմամբ։ Գիտեք, մենք երբեմն մի քիչ դժվարությամբ ենք նոր մարդուն ընդունում մեր միջավայրում, չնայած այդպեսին լուրջ խնդիրներ մենք երբեք չենք ունեցել դպրոցներում, որտեղ փառքացում ենք ունենք շատ պրոֆեսիոնալ ուսուցչական կազմ եւ ընդհանրապես համակարգ, բայց եւ սիրահայերը մի քիչ էլ նաեւ
հաշվի առնենք որոշ դժվարություններ եւ խնդիրներ, որ կային պատերազմից արդեն եկած եւ հայաստանցիներ կային դեպքեր, որ դժվարությամբ էր ինտեգրվում միմյանց հետ, ավելին մի քիչ ավելի խմբավորված խմբավորումներ էին առաջացել որոշ տեղերում եւ մենք սկսեցինք կազմակերպել եւ այդ ամեն ինչը հաշվի առնելով մենք ծրագրի գործողությունների պլանը գրվեց այնպես, որ ուղղված լինի դրանց բացառմանը եւ վերացմանը։ Նախ սկսեցինք աշխատել ֆիլմի դիտում քննարկումներ կազմակերպել, որտեղ երևում էր թե ինչպես նոր եկած մարդու նկատմամբ ինչպիսի վերաբերմունք կարող էր ունենալ եւ դրա բացական կողմերը, հատկապես Անրի Վերնոյի «Մայրիկ» ֆիլմից մի փոքրիկ հատված էին ցույց տալիս, որը երեխաները շատ տպավորվում են ու հետո իրենց արձագանքները շատ հետաքրքիր էր լինում։ Եվ հետո մեր արդեն սկսեցինք աշխատել նաև դպրոցների աշակերտական խորհուրդների հետ, որտեղ իրենք են հիմնական կազմակերպչական գործերն իրականացնում այսօր եւ այսօր դրանք արդեն լուրջ կառույցներ են, փոքրիկ մարմիններ են դպրոցներում, եւ մեր բոլոր ծաղկաձորյան հանդիպումների ժամանակ եւ թե ամառային ճամբարի Ստեփանավանում կազմակերպեցինք ամառային ճամբար, բոլոր այդ հանդիպումների ժամանակ մենք բոլոր գործողությունները կամ թե ակամա ուղղված են բոլորս հավասար ենք սկզբունքով եւ ինչ անենք, որ մեր միջից դուրս գա, այսինքն ցույց տալու բոլոր հասարակության մեջ արատավոր երևույթների բացական կողմերը, ու նաեւ մենք մշակեցինք գործողությունների պլան հենց երեխաների հետ, աշակերտական խորհրդանանների եւ Սիրահայ մեր երեխաների հետ, բոլոր դպրոցներում եւ բոլոր դասարաններում սկսեցինք խաղերի միջոցով ցույց տալ դրանց բացական կողմերը։ Դա ոչ թե դասախոսությունն է, որ պիտի գնայինք եւ խոսեինք այդ մասին, այլ երեխան իր մաշկի վրա զգար որն դրանց բացական կողմերը։ Եվ միևնույն ժամանակ մեզ աջակցեցին նաև հայկական Պապովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի ուսանողները, ովքեր նաև մասնակիտանում են որպես ապագա մեր մանկավարժներն են, ովքեր ծրագրի շրջանակներում որպես կամավոր կամավորական սկզբունքով շաբաթական մեկ անգամ արդեն մեր այդ դասընթացներ խաղեր անցնում բոլոր դպրոցներին, բոլոր դասարաններում։ Եվ կային դպրոցներ, որտեղ այդ գործողությունների պլանը, հա, արդեն ուսուցիչները եւ տնօրենությունը իրենք էլ վերցեցին եւ սկսեցին շարունակեցին, շարունակական դա դարձավ։ Ու ծրագիրը արդեն այս առումով դուրս եկավ իր շրջանակներից, որտեղ դա արդեն ոչ միայն ուղղված էր Սիրահայերի ինտեգրմանը եւ ընդհանրապես բոլորիս, որտեղ երեխաներ երբեմն դեպքեր էին պատմում հենց Հայաստանում նույն դպրոցում դպրոց գնացող երեխաներ, որ երբեմն ինչ դժվարություններ ունենում դասարանում, հատկապես այդ անցման տարիքում, ու շատերն էին փաստում, որ արդեն մի գուցե արդեն կփորձեն այլ հայացքով վերաբերվել եւ նայել։ Շատ բարի, մի հարց էր, բայց խնդրում եմ հնարավորինս կարճ պատասխան։ Այի խոսում ենք Սիրիահայերի այսպես աշխատունակության մասին, խնդրում եմ ներկայացնել այն առավելությունները, որոնք ունեն, փորձ ցույց տալիս, որ գործատները շատ հաճախ են փնտրում Սիրիահայ աշխատողներ եւ փաստորեն էլեկտրոնային հասցե նշեցիք, որ կա։ Ես առաջարկում եմ իզում եք անգամ հիշեցնել նաեւ այդ հասցեն, մեր էկրաններին էլ այս պահին կհայտնվի, որպեսզի եթե կան գործատներ, որոնց հետաքրքրում է, ունենան տեղեկություններ։ Բոլոր Սիրիայեր, ինչպես նաև մեր հայրին բնորոշ աշխատասեր ժողովուրդ ենք մենք, բայց Սիրիայերը հրաշալի արհեստավորներ են։ Սիրիայում գուցե մեզ մոտ մեծ մասը գուցե չի ստացել նույնիսկ բարձրագույն կրթություն կամ դպրոցական կրթություն, հանրակրթական կրթությունը չի ավարտել, բայց դեռևս փոքր տարիքից իրենք իրենց հայրերի մոտ, պապերի մոտ սկսել են աշխատել եւ արհեստավորություն անել, ու այսօր նրանք բավական բարձր մակարդակի արհեստավորներ են, ովքեր շատ պարտաճանաչ են, շատ խստապահանջ են գործի նկատմամբ, շատ մասնագիտացած են իրենց գործի մեջ։ Եթե դուք տեսնեք, այսօր իրենց գալու հետ կապված մեր հայկական շուկայում շատ բան փոխվեց, ոչ միայն պարոն Արաքելյանը նշեց Վանաձորում, թե ինչ պահանջարկված մասնակիցներ, բոլոր տեղերում Սիրիայից իսկապես պահանջարկված են, շնորհիվ իրենց կամային հատկությունների, աշխատասիրության, իրենց մարդորակների եւ աշխատանքի նկատմամբ իրենք ունեն շատ զգոն վերաբերմունք եւ շատ շատ կարգապահ են, այո, բայց ես այս պարագայում չէի ուզենա, չէի ցանկանա առանձնացնենք Սիրիահայ հայաստանցի, եւ մենք էլ մեր քննարկումներում շատ հաճախ ենք նշում, մենք բոլորս նույն ժողովուրդն ենք, ազգն ենք, պարզապես ճակատագրի բերումով այնպես է ստացվել, որ Սիրիահայերը ապրել են այս փյուրքում արդեն եւ վերադարձել, հետո արդեն նույն ճակատագրի բերումով վերադարձել Հայաստան, ու պիտի նշեմ, որ ինչպես շատ Սիրիահայեր են նշում,
էկողները արդեն ինչ էլ որ լինի, հաստատվածները, այլոց որևէ տեղ գնալ չեն ուզում, վերջապես իրենք եկել եւ հաստատվել են իրենց երկրում եւ իրենց ժողովրդի հետ։ Շատ բարի, շատ կարճ, քանի որ մեզ հատկացված եթերաժամանակ ավարտվում է, ինչ դուրս մնաց մեր զրույցից, ինչ ունեք ավելացնել, պարոն Արաքելյան, լսում եք։ Ես ուղղակի ուզում եմ ավելացնել, որ մենք ապագայում եւս պատրաստ ենք աջակցելու մեր ծրագրերով, զբաղվածության պետական ծրագրերով, եւ հարկեղած դեպքում կարող ենք աշխատել բոլոր սիրահայերի հետ, ովքեր մնանքում են Վանաձորում եւ Լոռու մարզում, որպեսզի հնարավորություն ստացենք նրանք աշխատաշուկային դառնան առավել մրցունակ եւ կարողանան իրենց գործը հիմնել կամ աշխատանք գտնել համապատասխան միջավայրում։ Շատ բարի, դուք եւ մի հարցի էլ, հա, երկու տարի նպաստում ծրագրի ավարտվում է, արդյոք դա նոր սկիզբ է, նոր ծրագրի սկիզբ է ենթադրում, թե ոչ։ Եկ այս առումով ես կուզենայի նշել ծրագրի կայունությունը, հենց այն փաստը, որ պարոն Արաքելյան եւ աշխատանքային խմբերը մարզային մակարդակում, որ ստեղծվել են, շարունակում են իրենց գործունեությունը, անկախ նրանից, թե Կարմիր խաչի ծրագիրը շարունակվում է, թե ոչ, դա արդեն ես համար լրացի շատ կարևոր երաշխիք է կայունության, եւ նաեւ դպրոցներում այսօր եթե նույնիսկ մենք չենք շարունակում, չի կարը շատ ծրագիրը չի շարունակում, իրենք իրենց գործունեությունը շարունակում են, եւ այսօր շատ հաճախ շատ դպրոցներս մենք հրավերներ ենք ունենում, եկեք տես միջոցառում են կազմակերպել կամ այսպիսի ակցիաներ գործունեություն ենք իրականացնում։ Այս առումով ծրագրի ավարտից հետո շարունակություն կարծես թե գաղափարական առումով շարունակվում է, բայց ցավոք սրտի առայժմ ծրագիրը չի շարունակում, սակայն Կարմիր խաչը շարունակում է իր գործունեությունը սիրահայերի աջակցության ոլորտում։ Շատ բարի, շնորհակալություն արգելի հեռուստացույցներ, տեղեկացնեմ զրուցում եմ հայկական Կարմիր խաչի ընկերության սիրիահայերի ինտեգրման խթանում ծրագրի մասին, իմ զրուցակիցներն էին հայկական Կարմիր խաչի ընկերության սիրիահայերի ինտեգրման խթանում ծրագրի համակարգող Անահիտ Քալանթարյանը եւ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։